ապապին է սիրում կանգնել նրա քաղաքը։ Այսպես կանգնում է ցանկապատի վրա։ Նոր է ճուկրու ու կանչում ամեն առավոտ օրնակնից արթնանում է։ Կանգնում ցանկապատի վրա։ Տեսնենք մեր ակավաղը Մարինի մասերը, լավ երեխաներ, ինչ ունի ակավաղը? Կատար, կատար, ինչ ունի կատարը, ինչ ունի կատարը, կատար, ինչ ունի մեր ակավաղը? Կտուս, սուր կտուս, չէ երեխաներ, չան, չան չէ, նա չան չերը ինչ է անում, հուջուջ է անում, հուջուջ է անում, ախովի մեջի հանի ողջիկներին, ողջներին եւ իր համար սերներ, արմավներ գտնում ու դի կշտանա։ Ինչպես նաեւ ակնհայտ է ծորեն սիրուն երեխաներ, շատ է սիրում։ Նա առավոտյան միշտ շուտ է արթնանում։ Գիտեք նրան ով է արթնացնում։ Արեգակը։ Եկեք միասին փորձենք ճիշտ դա մի փոքր հարմարանանք։ Կանգնեցի։ Հավիկը սա, բադիկը, որը սիրում է լողալ
ջերում երեխաները շատ ապեր, գեղեցի գետ ատիկ է բատը, մեն ինչ ընտանիսությունները պահում տարիվ, դա դե որ այդպես է, ես ես առաջարվում է մի խախ, դա խախաղակ մի ընտանի, թրչուն թե թրչունն է, թրչունն է, նրան շատ թրչունն է, տեսնենք որ է դան թրչունն է, սա, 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 հավիկն է, սա, հավիկն է, սա, հավիկն է, հեմա ուշավի երեկ նայք մեր ախաղաղում, իներ նման չի, տեսնենք ինչն է պակասում, ինչն է պակասում, պակասում։ Արի ես է մաջան, արի, արի տեսնեք ես տեղ կգտնեք ոչը դնեք տեղ, բաս, շուշում, հլը կգտնես ակավանի ոչը, դե վերցու, ապրես, դե վերավոր եմ ոչը, իսպես, հա, հենցնի, հիմա ուշադին այն է հավիկի, հավիկ ինչն է պակասում երեխանը
Շաբլավերը քանի ստացան, մի գերեցի ծիսարա, որտեղ ընդամի ենթանիները բակում, ուտելորդում, ջրում լողում և ծանկապատում, այդ ինչ է կանչմակավարում, ծողում, Եկեք մեկ անգամ հերս ամբանի այդ ընտանի թրչումների, սա որ ընտանի թրչումներ, ակա, որոս նյաս ենք ասում, ակա, սա, սա, ակա, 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 քանի որ մենք պետք է հետ վերադառնան, գնացքը մեզ է սպասում, երեխաներ, մենք հետ պետք է վերադառնան, բայց մենք ու պետք է շնորհակալություն հայտնենք, որ մեզ հրավիրել է, ու պետք է հայտնենք շնորհակալություն, շատ շնորհակալ ենք, որ մեզ հրավիրեցիք, մենք ծանոթացանք ձեր բակի տանի թրչումներին, սովորեցինք, որ նրանք ձեր նածում, միս են նրավիս մեզ և ծաստված են թետիկները, բայց մենք պետք է գնանք, արդեն հրաժեշտի ժամն է։ Չմորանակ նաև երեխաներ, որ պետք է մրքերը բանան։ Իսկ հիմա գնացքը մեզ է սպասում, կանգնեցին։ Շուշը, գնացքը, շուշը, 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 շուշը